Բարև սիրելի հայրենակիցներ, մի րոպե ես մի հատ բան գտնեմ։ Բարև սիրելի հայրենակիցներ, օքեյ, եկեք անդրադառնանք մի թեթև ինչ կատարվեց այս շաբաթ։ Ինչեր տեսանք ու ականատես եղանք։ Ուրեմն, տեսանք, որ շենքերից մի շենք փլուզվեց Երևանում, որտեղ համարյա 21 բնակարան տուժվեցին գազի արտահոսքի հետևանքով, պայթյունի հետևանքով։ Ինչքան գիտեմ, 1 հոգի զոհվել է, ցավակցում ենք նրա ընտանիքին, հարազատներին եւ ունենք կարծեմ 2 վիրավոր, վերջին տեղեկություններով չգիտեմ, որտեղ 3 չեմ հասցրել այն նորությունները եւ իհարկե վիրավորներին ուրեմն մաղթում ենք շուտապույտ ապակինում։ Եվ այս ընտանիքները, ովքեր որ տուժել են այս պայթյունի հետևանքով, նոր կառավարությունը նրանց կտա ժամանակավոր կացարաններ եւ արագ տեմպերով կկառուցվեն նրանց բնակարանները, որը եզակի երևույթ է, հիշելով նախկին ժամանակներում թե այսպիսի իրավիճակներում ինչ էր պատահում եւ ինչպեսի բացի թողի վիճակում էին բնակիչները, կարելի է միայն գովել կառավարության ուրեմն բոլոր դրսևորումն գործողությունները, այնտեղ քաղաքապետը, այնտեղ էր վարչապետը եւ տարբեր նախարարներ, ցոլակ ազգանունը չեմ հիշում, մի խոսքով լավ գոհենք, որ կառավարությունը իր քաղաքացիների կողքին է նման դժբախտ պատահարների դեպքում։ Խոսելով նման ընտանիքների մասին, որոնք նեղության մեջ են հայտնվել, կուզեմ նաև ձեր ուշադրությունը հավրեմ մեկ այլ ընտանիքի, ում մասին ես ինֆորմացիան կիսվել եմ իմ էջում։ Շատերը ինձ հարցնում են, թե արդյոք ստուգված ինֆորմացիա է, ասեմ, որ այո, ես մարդ եմ ուղարկել, խնդրել եմ, որ գնան պարզեն տեղում, եւ այո, նրանք իրոք շատ ցավալի վիճակում են գտնվում, եւ ուրեմն անձրևը տանիքի հետ շատ լուրջ խնդիր կա եւ անձրևը այդ մարդիկ բարեզբունի մաստով ապրում են անձրևի տակ, թափվում է տան մեջ, վնասելով ունեցվածքը եւ այլն, տան մեջ անձրևանոցով են գալիս, այսպես կարելի ասել, ուրեմն այս ընտանիքին մենք կարող ենք օգնել եւ բարություն անելու համար լավ ու վատ ժամանակներ չկան, ես հասկանում եմ, որ ամեն տեղ մենք բոլորս խնդիրներ ունենք եւ Սփյուռքում եւ Հայաստանում կապված կարանտինի հետ, կապված COVID-19-ի հետ, բայց ամեն դեպքում հենց այս պարագաներում է, որ մենք պիտի օգնենք իրար եւ ցույց տանք, որ մենք միասնական ենք, հայ ենք եւ սիրում ենք իրար որպես ազգ։ Ես գիտեմ, որ շատերի մոտ կգտնվեն գոնե 5-ից 10 դոլար եւ եթե ամեն մեկը մի որոշ գումարով օգնի այդ ընտանիքին, կարելի հաղթարել այսպիսի իրավիճակներ։ Կամ բազում այլ ընտանիքներ, ես գիտեմ, որ դուք ինձ գրում եք տարբեր ձևերով, չեք կարողանում աշխատել եւ այլն, չունեք գումարներ, ասեմ, որ այդ իրադրությունը ամենտեղ է, նաեւ ինձ մոտ է եւ շատ ժամանակ ես չեմ կարող օգնել։ Այս ընտանիքին էլ, որ ասում էին, ես դրել էի կազմակերպությունը չի կարող օգնել բարեգործական այս պայծրությամբ, բայց ես անձամբ իմ էլի նեղանձնական միջոցներից կփորձեմ օգնել այս ընտանիքին, ինչ կարող եմ, եւ հուսով եմ, որ միայն ես չեմ լինի, այլ կլինեն շատ հայրենակիցներ, ովքեր կօգնեն այս ընտանիքին, տիկին Գոհարին։ Եվ ուրեմն հեռախոսի համար կարող եմ տալ հիմա 374, սա Սփյուռքի համար կոդն է, 98 50 48 26, տիկին Ալվարդը կպատասխանի, որը կտա կոորդինատները, թե ինչպես կարող եք անել փոխանցումները։ Եթե կգտնվեն մարդիկ կուզենան օգնեն, ես կխնդրեի, որ օգնենք այս ընտանիքին։ Հիմա անցնենք մեկ այլ ցավալի երևույթի, որը նորից կատարվեց Հայաստանում։ Մենք ունեցանք գերի վերցված մի սպա։ Դեռ չի պարզվել, հանգամանքներ դեռ պարզվում են, արդյոք նա մոլորվել է, թե նրան առևանգել են, դա կպարզվի, բայց այդ տղայի այդ հայացքից արդեն պարզ էր, իր խրոխտ կեցվածքից, որ ինքը չկոտրվող տեսակն է հայ սպայի, եւ նույնիսկ այն ժամանակ, երբ որ ամեն տեսակ միջազգային պայմանները խախտելով Ադրբեջանը փորձում է նրան ստորացնել, Հայաստանին ագրեսոր ներկայացնել, նրան ներկայացնել որպես դիվերսիայի իրականացնող սպա, միևնույն է
մենք կարող ենք ապացուցել, որ միակ ագրեսոր այստեղ Ադրբեջանն է, որը խախտում է Ժնևյան կոնվենցիայի բոլոր օրենքները ռազմագերիների վերաբերյալ։ Եվ այս կոնտեքստում Ադրբեջանը հրապարակեց մի տեսանյութ, որտեղ սպային ստիպում էին կարդալ մի տեքստ, ինչից ենք իմանում, որ ստիպում էին, որտեղ այդ տեքստը արդեն գրված էր շատ թերի հայերենով, խայտառակ հայերենով, դա արդեն պարզ էր, որ չէր կարող հայկական սպան գրագետ գրել այդպիսի տեքստ, եւ սպան էլ իհարկե կարդում էր այն ավելի վատ ձևով քան գրված էր, այսպիսով հասցնելով բոլորին, որ այս ամենը նա ստիպված է անում։ Մենք չգիտենք հիմա ինչ է ստիպված անում, մենք չգիտենք ինչ պայմաններում են նրան ստիպել, պետք չի քննադատել այն բոլոր մարդիկ, ովքեր փորձում են քննադատել, խնդրում եմ թարգեք ձեր այդ կաթոլիկից ավելի կաթոլիկ լինելը եւ միշտ հիշեք, որ կարող են այլ կյանքեր կախված լինեն, ոչ միայն այդ մարդու կյանքը, որ ինքը իրավունք չունի որոշումներ կայացնելու։ Այնպես որ մենք էլի ասում ենք, որ մեր սպայի հետ ենք ազգովի, մենք չենք հավատում նրա կարդացած տեքստին, մենք հավատում ենք նրանց քաջ գործողություններին եւ ես հուսում եմ պետությունը ամեն ինչ կանի, որպեսզի ետ վերադարձնի մեր բոլոր գերիներին։ Իսկ մեզ ինչ է մնում, մեզ մնում է աղոթել նրանց համար, ես ինքս աղոթում եմ Եվ ես համոզված եմ, որ նրանցից յուրաքանչյուրը գալու են իրենց ընտանիքները եւ դրա համար մենք ունենք մի պետություն, որը հոգում էր քաղաքացիների մասին եւ Տոնոյանի հայրենասիրության եւ հայասիրության մեջ կասկած անգամ չունեմ եւ նրանց գործողությունների տիրույթում նրանք կանեն ամեն ինչ, որպեսզի ետ բերեն այս բոլոր տղաներին եւ հիմա եւ նախկինում գերեվարված ետ կբերեն իրենց ընտանիքներ։ Հիմա խոսենք մի քանի այլ խայտառակ, ուրեմն ոչ թե ցավալի, արդեն խայտառակ երևույթներից, որ կատարվում է մեր քաղաքական միջավայրում, նրանցից առաջինը Մորքուրի գանձերի հավաքն էր, որ տեղի ունեցավ ուրեմն ՀՅԴ, ԲՀԿ եւ իհարկե հայրենի կուսակցությունների միասնական ջանքերով Մորքուրի գլխավորությամբ։ Եվ ինչ կատարվեց այնտեղ, իմիջիալոց, այնտեղ քննարկվեց, որ պետք է դուրս գան Ուրեմն, ինչ դատական գործընթաց պիտի սկսեն, դատարան պիտի տանեն պետությանը դիմակներ կրելը պարտադրելու համար եւ որ հանրահավաք պիտի սկսեն, ասենք երթեր պիտի սկսեն դիմակը կրելու դեմ։ Абսուրդ, ամբողջ աշխարհում չեք գտնի մի պետություն, ընդդիմություն, պետության ընդդիմություն, որ երթեր կազմակերպել է եւ տարել է այս հարցը դատարան։ Ես ուղղակի չեմ կարողանում իմ գլխի մեջ չի տեղավորվում հայ տականքի տեսակը, որ անցնում է ցանկացած տականքի ստանդարտները։ Էսի ուղղակի զավեշտալի չի արդեն, սա իրոք ցավալի է, սա իրոք արդեն մտահոգության խնդիր է բոլորիս համար։ Եվ իմիջիալոց այդ Մորքուրի գանձերից մեկ այլ իր բալիկներից մեկը, գանձերից մեկը Արսեն Բաբայանը Հելավ հայտարարեց, որ գիտեք, ասում է պաշտպանում էլի Մորքուրին, Վանեցյան ասում է դեռ ԱԱԾ-ի իր բանի ղեկավարման շրջանում բացահայտել է գաղտնալսման ուրեմն գործընթացը եւ ասում է ես բացում եմ փակագծերը ու այստեղ կանգ առնում ու ասում է որ թող պետությունը ինքը չթաքցնի ինֆորմացիան։ Հիմա ես չգիտեմ դուք ինչպես եք հասկանում փակագծեր բացելը, բայց իմ համար փակագծեր բացել նշանակում է տալ անուններ եւ ասել ով է կատարել այդ երևույթը։ Եվ եթե դա չի ասվում, սա ինձ համար ընդամենը բառակույտ է, հերթական բոլոր բառակույտերի պես, որ շպրտում են ժողովրդին ապակողնորոշելու համար եւ բացարձակ առանց փաստերի։ Այս երևույթը արդեն շարունակաբար կատարվում է Հայաստանում եւ իրենց ներկայացնում խայտառակ գործողություն, որ ընդամենը ապակողնորոշում են ժողովրդին։ Եթե պիտի բացեք փակագծերը, ապա ես ձեզ էլ հորդորում եմ, որ դուք չթաքցնեք այդ ինֆորմացիան եւ իսկապես բացեք փակագծերը, որ հասկանանք ինչպես է ձեր Մորքուրի ղեկավարման տանուղիկը ԱԱԾ-ի տնօրենն ա եղել, կատարվել այսպեսի խայտառակ գործողություն, այն էլ ոչ թե մի այլ երկու անգամ, եւ ոչ մի բացահայտում, ոչ մի պատժված մարդիկ չեն եղել հենց իր ուրեմն ղեկավարման ժամանակ, բայց եթե գիտեք անունները ովքեր են արել, խնդրում եմ տեղեկացրեք։ Իսկ եթե չունեք ու չեք տեղեկացնելու, ուրեմն այդ ճռճռում բառերը մի օգտագործեք, որ բացում ենք փակագծերը, որտեղ թե փակագծերի բացում ընդհանրապես չկար, կար խեղկատակություն եւ բառերի ուրեմն կույտ։ Էս էլ դրա մասին։ Հիմա խոսենք մեկ այլ խայտառակ երևույթի մասին, որ ըստ իս ուղղակի ազգային, այսպես ասած, խայտառակություն է։
Նկատեցի Ծառուկյանը մի տեսանյութ հրապարակել, չգիտեմ որ մարզներ գնացել, առանձնապես չեմ հետաքրքրվում արդեն մանրամասներով, սենց թերթելով եմ նայում արդեն իրանց վերաբերվող նորությունը, ու ես իրանց լուրջ չեմ ընդունում, անկեղծ որ ասեմ, եւ զգում եմ, որ սրանք տվայտանքի մեջ հայտնված մարդկանց վերջին գործողություններն են, որով փրկում են ու փորձում են փրկել իրենց ունեցվածքը եւ իշխանությունը։ Եւ ահա այդ վիդեոյի մեջ աչքս գրավեց մի բան, թե ինչպես Ծառուկյանը գնում է եւ մի երեխա վազելով գնում է փաթաթվում նրան։ Էլ ինչ կարակ պլեյջ անեք Նիկոլ Փաշինյանից։ Ես զարմանում եմ, էլ ինչ կարելի է պլեյջ անել։ Ախր այդ երեխաների փաթաթվելը, այդ ձևական բեմադրությունը, արդեն այդ զռումը, որ դրանք կեղծ են։ Եվ հետո հելներ հայտարարել, որ դուք մտածում եք ազգային արժեքների մասին, ձեր վարկագծով արդեն ձեր ԲՀԿ-ի վարկագծով դուք ապացուցել եք, որ դուք ազգային արժեքների հետ բացարձակ կապ չունեք, ոչ արժանապատվության հետ, ոչ մնացած այդ խնդիրների հետ, որի մասին թվեցիք։ Իդեպ նշվեց նաև, որ պիտի իրանք բազմամարդ հավաքներ անցկացնեն, եւ որ արդեն հրահանգվել է իրանց աշխատողներին հավաքել այդ մարդկանց։ Այսինքն, այս նույն բանի ընտրությունների ժամանակ որ հրահանգվում է, թե գնացեք այսքան մարդ բերեք, փողերով էլ, ասենք, այսքան բարություն կանենք, այսքան բարեգործություն կանենք հիտակ, հավաքագրում են այդ մարդկանց, նույն process-ը հիմա նորից է կատարվում եւ հայտարարվեց դրա մասին, իդեպ իրանք այնքան դեբիլ են, որ դաշ դրա մասին հայտարարում են, բա մենք ծանոթացանք բոլոր խնդիրներին եւ այդ խնդիրներին լուծում կտրվի եւ երկրորդ քայլը կկազմակերպվի հանրահավաքներ, այսինքն կարվի բարեգործություններ հատուկ նպատակով, որպեսզի բերել այդ մարդկանց հանրահավաքներին, կատարվում է մարդկանց հավաքագրում։ Հիմա թե քանի հոգի կծախվի այդ աֆյորային, Դա էլ արդեն մարդու բարոյական արժեքներից է բխելու, թե այդ մարդը իր մի երկու կոպեկի համար կամ մի լուծված հարցի համար արդյոք պատրաստ է հայրենիքը դնի ու դարդակ եւ հետ բերի այսպիսի մարդկանց կամ այսպիսի մարդկանց կողքը կանգնի, ինչպեսին Ծառուկյանն է, ինչպեսին Նաիրա Զուրաբյանն է եւ մնացած իրանց կուսակցությունը։ Մի խոսք, եւ հատկապես իրանք հետաքրքրված են կրթության ոլորտում կատարվող այս, չգիտեմ ինչ ասեմ, իրանց ասած հայտարարություն են։ Ես շատ այլ կարծիք ունեմ, թե այսօր ինչ է կատարվում կրթության ոլորտում եւ ասեմ մի բան։ Ես լինելով Հայաստանի Հանրապետության դպրոցական, նախկին դպրոցական, սովորելով Հայաստանում դպրոցում, հետո բուհում, կարող եմ միառնշանակ մի բան ասել, որ պատմական գրքերը կեղծվել են այդ տանիներին։ Ես հետո եմ իմացել իրերի իրականությունը, երբ որ արդեն ինքս եմ առանձին ուսումնասիրել դուրս կրթական պատմական գրքերից։ Եվ միանշանակ ասում եմ կեղծվել են փաստերը եւ ուրեմն հոկտեմբերի 27-ի վերաբերյալ եւ դաշնակների վերաբերյալ առաջին հայկական պետության եւ այլն։ Եվ համոզված եմ, որ իզնից հետո էլ ուրեմն կեղծվել են մարտի 1-ի դեպքերի նկարագրությունը եւ մնացած նկարագրությունը դպրոցական պատմական գրքերում։ Կրթական ոլորտը գտնվել է խայտարակ կոռուպացված վիճակում, ծնողները փող են տվել գնահատական ստանալու համար, ատեստատ ստանալու համար, ուսանողները փող եւ այլ բաներ են տվել գնահատականներ ստանալու համար, ինքս եղել եմ այդ բոլոր բաների զոհերին, այնպես որ ես շատ լավ կարող եմ ասել, որ եղել այդ երևույթը ու չփորձի մեկը ասի, որ տենց բան չի եղել։ Ես ամեն փակագծեր բացեմ, նաև սեռական ոտնձգություններ ուսանողների նկատմամբ։ Ասում եմ ու պնդում եմ, այնպես որ այդ ոլորտը կեղտի մեջ կորած է եղել կրթական ոլորտը այս ամբողջ տարիներին։ Ու հիմա որ այս մարդիկ կանգնում են ու սկսում են ազգային արժեքներից ու բարոյականից խոսալ, մարդ ասում է երկու փոր ունենար, մեկը քաշեր ճղեր, այս ժամանակ այս վիճակն է առաջանում։ Եվ ինչքան փաստ որ բերեցին, ինչքան փաստ, ասենք այնտեղ գիրք մեր ծնող իրան պատեպատ էր խփում, հետույքն էր ճղում, թե բա չեք ասի այս գրքերն են մեր դպրոցում են մեր երեխեքին ուսուցանելու սեռական օրգանների, սեռական, ես չգիտեմ, ընտրություն տալու եւ այլն, հետո հանկարծ մի երկու շաբաթ հետո պարզվում է, որ այդ մարդու տղային այդ գիրքը տվել են փողոցում, ինչ որ մի հատ անկապ ինչ որ մեկը ոչ անկապ մի հատ գիրք է հրապարակել եւ նվեր է տվել իր երեխային։ Այսինքն ինչ կապ ունի դրա հետ կրթության նախարարը կամ կրթական համակարգը։
Կամ այնտեղ նորից տարածվեց մի տեսանյութ, բա չեք ասի, մեր երեխաներին ծիտիկ են սովորացնելու կամ պստիկ պապան գնաց բանակ եւ այլն։ Ու էլի մի խայտարակ հիասթափության ալիք, նորից մարդիկ իրանց խփում են պատերին, որտեղ մենակ վերնագիր են կարդում, որտեղ չեն խորանում ու չեն ուսումնասիրում, որտեղ պաշտոնական լրահոս չեն լսում են մենակ ուղիղ լվացնող լրատվամիջոցներ, եւ հետո էլի հանկարծ պարզվեց, որ մի մարդու մտքով ուղակի անցել է մեր պապաների ժամանակ, մեր ժամանակ ժողովրդի կողմից ասվող քարատողերը, որ բոլորս էլ ասում ենք, հա, կարող է մեկը կա որ չի ասել պստիկ պապան գնաց բանակ, հետը տարավ մի սուրդան։ Մենք ասում ենք, մի խոզուկը խորոված ենք խաղում եւ չգիտեմ ինչ, այս մարդը որոշել է պարզապես այդ բոլոր ոտանավորները կամ այդ ասույթները գրել գրքի մեջ, որպեսզի պահպանվի հետագա սերունդների համար, որպեսզի ասենք մեր երեխաները, թոռները կարդան իմանան իրաց տատի պապիների ժամանակ, ասենք խոզուկը խորովածը ոնց են խաղացել։ Ու դա ընդհանրապես կապ չունի ուսանողական գրքերի հետ, սակայն այդպես ներկայացվում է։ Դե բնական է, եթե այս գիտնականները, որոնք ունեցել են պատմությունը կեղծելու մենաշնորհներ, որոնք ունեցել են դասագրքերը կեղծելու եւ այլանդակելու մենաշնորհներ, այսօր կանգնեն ասեն, գիտեք, մեր ձեռքից վերցնում են մենաշնորհները, դաշնակները կանգնեն ասեն, գիտեք, մեր ձեռքից վերցնում են մենաշնորհը պատմություն կեղծելու եւ դաշնակցությանը ներկայացնելու որպես հերոսներ, որոնք ամեն գնով հայկական դրոշյալնի տակ ամեն ձևով դավաճանություններ չեն արել, հանկարծ չհավատակ տենց բաների միայն հերոս են եղել, ապա ոչ մեկ չի կանգնի նրանց կողքին ու ասի, գիտես, ես քեզ բացաշկա եմ անում, ուզում եմ որ դու շարունակես քո մենաշնորհը եւ խափես մեր ժողովրդին, մեր սերունդներին պատմությունը կեղծելով կամ մշակույթը պղծելով։ Բայց եթե ասեն, որ դա վերաբերվում է ազգային արժեքներին, եթե ասեն, որ դա վերաբերում է սեռական կրթությանը, եթե ասեն, որ սուտ, ասենք բացահայտ սուտ գիտնականի բերանով ասվի, որ հայկական լեռնաշխարհը հանվել է գրվել է Անատոլիա, որը բացարձակ սուտ է, այդպիսի բան չկա, ապա ժողովուրդը պիտի կատաղի, որտեղ մենակ ինքը վերնագիր է կարդում, ժողովրդի մոտ զանգված կա եւ պիտի շոյրը պատառոտելով գժված գնականի կառավարության դեմը եւ անի ցույց։ Եվ մենք տեսանք այդ ցույցից մեկը կայացավ այսօր եւ բացի են 50 ոստիկանից ու լարագրողներից այնտեղ բազմահազարանոց ուրեմն այս ցույցը ճակերտավոր բաղկացած էր ընդամենը 30 հոգուց։ Այստեղից կարելի է ենթադրել, որ շատ քիչ մասսա է, որ հավատում է այդ ապուշություններին, որ այսօր արժանապատվության նախարարության դեմ։ Ինչ վերաբերվում է գրականությունը կամ մշակույթը պղծելու մեջ, եկեք մի հատ անդրադառնանք 30 տարի ինչ է կատարվել։ Նայեք ցանկացած հեռուստահաղորդում, բացեք ու նայեք ցանկացած կինո, որ կամ թատրոն, որ բեմականացվել է այս վերջին 30 տարիների ընթացքում Սերժ Քոչյանի ժամանակ ու կհասկանաք, թե արվեստը, մշակույթը պղծողները ովքեր են եղել եւ ինչպես են շարունակում պայքարել, որպեսզի շարունակեն պղծեն այդ ամենը։ Իսկ ձեր երեխաները հենց այդ հեռուստաեթերների տակ են դաստիարակվել, որտեղ սովորել են, որ ուժեղի մոտ միշտ թույլն է մեղավոր, որ օլիգարխ պիտի լիներ, որ թուրը ամենտեղ կտրի, որ մարդիկ ովքեր որ գիտնական են կամ ուսուցիչ պիտի չքավոր ապրեն, լինեն դժբախտ երջանիկ չեմ դժբախտ չգիտեմ ինչ մի հատ սերիալ կար հիշում եք որ դերասան միշտ լացում էր որտեղ իրանք աղքատ էին աղքատները պիտի միշտ լացեին եւ բռնությունները սեռական բռնությունները որ բեմադրվում էր հեռուստաընկերություններում Եվ ցուցադրվում էր դա հանրային եթերներում, բա ուր էին այսօրվա իրենց են համապատասխան տեղը ճղողները, ինչի չէին գնում են ժամանակ պայքարում իրենց երեխաների դաստիարակության դեմ, այլասերություն քարոզողների դեմ, պատմությունը պղծողների դեմ, պատմությունը խեղաթյուրողների դեմ, որովհետև այն ժամանակ չկար այդ պոտենցիալը ուղեղի լվացման, որ դու կարող ես իրավունք ունես եւ չկար այս մենաշնորհությունը, այս ազատությունը, որ դու կարող ես գնալ Եվ քո հայցը ներկայացնել։ Ինձ համար արդեն զզվելի է դարել, տեսնելով ինչպես են մարդիկ սև շորերով, սևագրավների պես հավաքվում այս մինիստրությունների դեմ, կառավարության դեմ եւ ամեն անգամ 10-20 հոգով, 30 հոգով փորձում, այսպես ասած, հիասթափության զանգված բան անել, առաջացնել հասարակության մեջ։ Ասեմ, որ այդ էներգիան արդեն որ օգտագործվում է, այդ նեգատիվը ուղված կառավարության եւ նախարարությունը դեմ իմ համար անընդունելի է, որովհետեւ դա խաթարում է այն պոզիտիվը, որ պիտի կատարվի եւ կանգնեցնում է դա թարգեք, ուսումնասիրեք ամեն ինչը, միջև տրվեք էմոցիաներին։ Սա սխալ է, ժողովուրդ ջան, ուսումնասիրեք հարցիեությունը, մի թողեք, որ ձեզ պառակտեն։ Աստվածաշնչի մեջ ասում է, բաժանված տունը չի կանգնի։ Պառակտված ազգը չի կանգնելու ոչ մի փորձության առաջ։ Դուք հասկացաք, որ միասնականությամբ կարելի է հասնել ամեն ինչի։ Միասնականությամբ նաև կարելի է հասնել արդարադատության։
Միասնականությամբ կարելի է նաև ստիպել իշխանությանը գործել եւ այլն, սակայն դա չի կարելի անել պառակտումով։ Իսկ այսօր ինչ որ կատարվում է քաղաքական իրավիճակում, միանշանակ պառակտման դեմ ընդգրկված գործողություններ են։ Պառակտում են ամեն ձև ու ինչով կարան, ստերով, ասում են ստեր, ամեն անգամ մի փոքր զանգված պոկելով հիմնական այդ միասնական զանգվածից, որպեսզի կարողանան իրականացնել իրանց ուրեմն ծրագրերը եւ հավատացած եղեք, այն ժամանակ, երբ որ պառակտվի ազգը, երբ որ սրանցից որևիցե մեկը գա իշխանության, թափվելու է արյուն, լինելու են մեռած մարդիկ, ես ձեզ միանշանակ եմ ասում, որ իրանց կոչերը հաշվի առնելով, որ պիտի տանք մարդկային, եթե արում պիտի թափի կթափենք, խփել պետք է կխփվենք, զինված հեղափոխության կոչ են անում, միանշանակ ցույց են տալիս, որ իրանք ատամները սրած սպասում են, թե երբ պիտի հոշոտեն այս ժողովրդին։ Եվ միակը, որ այսօր կանգնած է իրանց ճանապարհին, դա ուրեմն իշխանությունն է, լավ թե վատ, բայց լեգիտիմ իշխանությունն է։ Եվ որպեսզի դա պահպանվի, ավելի լավ է միասնական ստիպել իշխանությանը գործել հենց այդ ատամները սրածներին փակել ճաղերի ետևում, վերադարձնել անօրեն ձևով կուտակված գույքը եւ հասնել արդյունքի, քանց թե գնալ այսպիսի ուրեմն կոչերի ուղեղի լվացման կոչերի եւ պառակտվել միանշանակ դա չի բերելու լավ հետևանքների։ Ուրեմն սրա մասին, Իմիջոց Ծառուկյանը մի բան էլ ասեմ, որ այս ազգային արժեքների մասին մտածողը, այս մարդկանց խնդիրների մասին մտածողը, հանրահավաքներ կազմակերպողը 11 միլիոն դոլար փող է տվել եւ Բելարուսում գարեջրի գործարանա գնե։ Դե չգիտեիք իմացեք 11 միլիոնը, որ ժողովրդից թալանված գումարներն են, իր կառավարության ժամանակ մենաշնորհները խայտարակ ձևով չարաշահելու հետևանքով հարստություններն են ժողովրդի հաշվին, այդ միլիոնավոր դոլարներով, որ կարող էր այսօր օգտագործվել Հայաստանում հենց իր բարձրացած խնդիրների լուծման շուրջ, ուրեմն գնվել է ուրեմն գործան եւ ոչ այլտեղ քան Բելարուսում, որ այսօր ամբողջ աշխարհն է ձեռնպահ մնում որևիցե ներդրումների, անա ներդրում է կատարում ինչի համար, քաղաքական նպատակներով կարող եմ հստակ ասել Լուկաշենկոին իր հավատարմությունը ցույց տալու համար, Լուկաշենկոին, որ արդեն բռնակալ է հայտարարվել ամբողջ աշխարհում, ու մենք գիտենք ինչպես է նա Քոչարյանի պես կոտորում իր ժողովրդին իսկական արյունարբու բռնակալ։ Եվ ահա նա հայտարարում է Լուկաշենկոն, որ իր եղբայր, իր, չգիտեմ, գործընկեր, իր չգիտեմ ինչ ընկեր եւ այլն, ուրեմն օլիգարխ Գագիկ Ծառուկյանը Հայաստանից պատրաստ է ուրեմն թոթափել Բելարուսի ժողովրդի, այսպես ասած, հոգսը եւ սնանք հայտարված գործարանը առնում է եւ օգտագործելու է բաչեք ասի աշխատատեղեր ստեղծելու։ Այսինքն Ծառուկյանը դարձել է Բելարուսի լորդուհին ու լորդերն ու լորդուհիները։ Ինչպես նաեւ նույն ստրատեգիան օգտագործվեց իրանց ուրեմն նախընտրական քաղաքապետի նախընտրական ժամանակաշրջանում, երբ որ հայտարարվում էր, որ մենակ իրանց գալով լորդերն ու լորդուհիները կգան եւ ներդրումներ կանեն։ Հիմա Լուկաշենկոն մի բան է հայտարարում, հանկարծ ինձ իշխանությունից հանեք, տեսեք, Հայաստանից իմ լորդը չի գա, ստեղ ներդրումներ անի եւ ձեզ աշխատատեղեր ապահովի։ Իդեպ Բելարուսում Ծառուկյանի մասին հոդվածներ հրապարակվեցին, որ նա կոռուպացված, ուրեմն պաշտոնյա է Հայաստանում պատգամավորի անձեռնմխելիությունից զրկված, որ մեղադրվում է կոռուպցիայի մեջ։ Ահա այսպիսի լորդեր ունենք, որոնք բռնակալ տերության բռնակալին փորձում են օգնել իր նեղ ընկած շրջանում, որովհետև երևի իրանք էլ իրենց համար արած ունեն ինչ-որ բաներ, եւ այս ամեն ինչը ունի քաղաքական նպատակ։ Ես միայն սա այդպես եմ տեսնում, եւ փոխանակել են բարձրաձայնեն բազմահազարանոց ցույցեր հավաքելով այս խնդիրների մասին, լավ կլիներ, որ այդ 11 միլիոնը օգտագործեին սուսուփուս, իրենց այսինքն մեծահոգի, բարեհոգի կերպարին գոնե ոչ որ միայն խոսքերով չլներ, այլ համապատասխաներ, օգտագործեին այդ խնդիրները Հայաստանում լուծելու համար։ Բայց դե մենք այստեղ հասկանում ենք, որ այստեղ պաթոս է իրանց ասածները, ընդհանրապես հայտարարություններ, ընդհանրապես սարկազմ, զավեշտ եւ այս մարդիկ խոսում են այդ արժեքների մասին, որոնց իրանք ոչ մի լուծում չեն տալի, պահանջում են ու դրանով փորձում են պառակտել ժողովրդին։ Իդեպ մասով 4 իշխանությունում այդ հետաքրքիր զավեշտալի բան էր գրել, ուրեմն ԲՀԿ-ի ղեկավար Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ հանրահավաք է անցկացնելու, որտեղ անդրադառնալ կրթական համակարգի հիմնախնդիրներին։ 4 իշխանությունը գրում է. Զավեշտով է գրում, ՀՀԿ-ն հանրահավաք կանցկացնի, որտեղ կանդրադառնա կոռուպցիայի հիմնախնդիրներին, Ռոբերտ Քոչյանը հանրահավաք կանցկացնի, որտեղ կանդրադառնա քրիստոնեական արժեքներին եւ հայոց լեզվի խեղաթյուրման հիմնախնդիրներին, որտեղ Իրանն ու Պարսկաստանը, Իրանն էլ չէ, Իրան եւ Պարսկաստանը նույն պետությունները չեն եւ չգիտենք էլ երբ են իրանք իրար հետ համագործակցելու կամ իրար հետ չեն մտնելու որևիցե կուսակցության մեջ, բանի խորհրդի մեջ։
Արթուր Վանեցյանը հանրահավաք կանցկացնի, որտեղ խոսի Հայաստանի ինքնաշխանության դեմ Ռուսաստանի բացասական քաղաքականության մասին, ՀՅԴ-ն հանրահավաք կանցկացնի, որտեղ կպահանջի լյուստրացիա անցկացնել եւ բացել ԿԳԲ-ի արխիվները, Լուսավոր Հայաստանը հանրահավաք կանցկացնի, որտեղ կանդրադառնա օլիգարխների գրպանային քաղաքական ուժերի քայքայիչ գործողությանը, Արթուր Ղազենյանը հանրահավաք կանցկացնի, բայց իրենց գրասենյակում, Մարինա Խաչատրյանը հանրահավաք կանցկացնի նվիրված հոգեկան առողջությանը եւ հակասեմիտիկական տրամադրությունների տարածման խնդրին, Մենուա Հարությունյանը հանրահավաք կանգնացնի ԼԳԲՏ-ի քայքայիչ գործողությունների վերաբերյալ, Վազգեն Մանուկյանը հանրահավաք կանցկացնի եւ 20 րոպե անց այն կավարտի, Կոմկուսը անցյալում է, իմ քայլը արձակուրդում է։ Ահա այսպիսի զավեշտալի մի հոդված էր հրապարակել 4-րդ իշխանությունը այս թեմայով։ Так. Եվ այս զավեշտը մի կողմ անդրադառնանք իրոք, որ սա լուրջ խնդիր է դառնում, այսօր Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ իրանք չեն անհանգստանում այս քաղաքական գործիչների թվացial քաղաքական ակտիվության իմիտացիայով, ես կասեի, որ ժամանակն է, որ անհանգստանանք, անկեղծ ժամանակն է, որովհետև այս քաղաքական գործիչները ուրեմն հաշվառում են անցկացնում, մարդկային հաշվառում են անցկացնում եւ հավաքագրում են մարդկանց, իսկ ում են հավաքագրում են նախկինների, ուրեմն պաշտոններից եւ տարբեր այլ իրավիճակներից մենաշնորհների զրկվածներին, հավաքագրում են ուրեմն կորուստ ունեցողներին կամ պոտենցիալ կորուստ ունեցողներին, այսինքն ապագայում, որ իրանք են գնալու այդ հոդվածով ուրեմն գույքի պաշտոնական բաներ չարաշայլով գույքի եւ այլն ապօրինի ձև գույք ձեռք բերելու հոդվածով, որ պոտենցիալ կորուստներ ունենալու այդ մարդկանց են հավաքագրում են ուրեմն այն մարդկանց, ովքեր ակնկալիքներ ունեն պաշտոնների բայց չստացան ու աբիժնիկ մնացին նոր իշխանություններից, հավաքագրում են այն մարդկանց, որոնք շատ մեծ քաղաքական ախորժակներ ունեն, հատկապես այն լակոտ լուկուտները, որ հելնում իրանց մեջտեղ են գցում, անտեսելով բարոյական մարդկային, տղամարդկային բոլոր արժանինքներ եւ կարիերիստի, այսպես ասած, բաց ախորժակով հարցակվում են իրենց ունեցած նպատակներին ամեն գնով հասնելու մեջ, հավաքագրում են դրանց, հավաքագրում են այն մարդկանց, ովքեր մենակ վերնագիր են կարդում եւ դրանից ահավոր ստրեսային պանիկայի մեջ են ընկնում, հավաքագրում են այն մարդկանց, որոնք երբեք ոչ մի բան չեն կարդացել ուսումնասիրել, բայց լսել են ու դա արդեն բավական է իշխանության վրա հարձակվելու համար, հավաքագրում են այն մարդկանց, ովքեր իրոք իրավացի ակնկալիքներ են ունեցել իրավական արդարադատության համակարգում փոփոխություններ տեսնելու եւ չեն տեսել եւ հիասթափած են մնացել, հավաքագրում են այս մարդկանց եւ այս զանգվածով իրանք պատրաստվում են թեժաշուն իրականացնել եւ պարակտման գործընթաց, լուրջ պարակտման գործընթաց սկսել ու կախված նրանց հայտարարություն, հիմնված նրանց հայտարարությունների հիման վրա այդ ճամբարներից հնչող կարելի ասել, որ ուրեմն իրանք պատրաստ են միջև վերջ գնալ եւ ամենածայրահեղ քայլերի դիմել, որովհետեւ գիտեն, որ կորցնելու են այն ամենը, ինչ ունեին իշխանություն, դիրք, հարգանք, եթե պարտադրված հարգանք, եթե կարելի է դա այդպես ասել, դիրք հասարակության մեջ փողով գնված կամ սուտ բարեգործության անունի տակ, այսպես ասած, գնված դիրք, ինչպես նաև գույք, իշխանություն, մանդատներ եւ այլն, եւ այս մարդիկ իրանց հայտարարության հիման վրա կարելի է ենթադրել, որ նրանք պատրաստ են գնալ ծայրահեղ գործողությունների։ Դրա թեմայով մի հատ ուրեմն հետաքրքիր Ահա, եւ ասեմ, եթե իրանց դա հաջողվեց, ապա կարելի ասել, որ միակ շանսը, որ այսօր պետությունը ունի կանգնացնելու այս գործընթացը, դա ապրոնի գույքի բռնագանձման գործընթացի սկսելն է սեպտեմբերից։ Դա իրանց միակ շանսն է այսօր, ուրեմն այս պարակտիչ գործողությունները կանգնացնելու համար։ Եվ եթե այս գործընթացները արժանանան վեթինգի ճակատագրերին, ապա կարելի ասել, որ Հայաստանի նոր իշխանությունների շատ դժվար իրավիճակի մեջ են հայտնվելու եւ իսկապես հակառակ ճամբարին կհաջողվի իրականացնել այդ պարակտիչ գործողությունները։ Հուսով ենք, որ կառավարությունը սա հասկանում է, սա թող ընդունեն որպես ահազանգ եւ շատ լուրջ վերաբերվեն այդ գործընթացների արագ եւ խիստ ուրեմն իրականացմանը, որպեսզի մենք բոլորս տեսնենք դրա արդյունքները։ Так, ուրեմն եւ վերջում ես մի հատ մի բան էլ չգիտեմ հիմա կարամ գտնեմ էտի։ Հա,
Ուրեմն մի վերջում մի հատ նորություն ունենք, պարզվում է Արփինե Հովանեսյանը գիրք ա գրում։ Այս էլ թազա բան է, իրանց մոտ գիրք գրելու, քանի որ արդեն չեն կարող կեղծեն պատմական գրքերը, փորձում են այլ գրքերով, ուրեմն տարածեն իրանց, այսպես ասած, տեսակետը, երկրորդ տեսակետը, տարբեր հարցերով։ Քոչարյանի գիրք գրելը արդեն տեսանք, Սերժ Զարգանա Սերժը միանգամից մի 5 հատ գիրք գրի, ինքը շախմատա չէ խաղում, ինքը միանգամից 5 քայլ առաջ է մտածում, եւ ահա Արփինե Հովանեսյանն էլ որոշել է գիրք գրի։ Եվ դրա մասին Չին էլի անդրադարձել է։ Ինչը ասում Չին, ասում Արփինե Հովանեսյանը գիրք է գրել եւ այն վերնագրել է մեդիա իրավունք, ոչ ավել, ոչ պակաս, պատկերացրեք։ Եվ Չին ահա այսպեսի պատասխան է տալի։ Տարիներ առաջ հանրապետականները անպայման ատենախոսություն գրելու եւ գիտնական կոչվելու իդեա ֆիքս ունեին։ Հիմա այդ արտոնություն զրկվել են, դրա համար էլ գիրք են գրում։ Արփինե Հովանեսյանը խելացի կին է, կարող է գիրք գրել, բայց ինչու հենց մեդիա իրավունք։ Երևի չի մոռացել, որ հենց ինքն էր այն ընտրական օրենսգրքի խայտարակ փոփոխության հեղինակը, որով ցանկանում են ամրագրել, ընտրատեղամասում 8 լրագրողից ավելի միաժամանակ գտնվել չէր կարող։ Երևի չի մոռացել, որ արտադրության նախարար էր, երբ Սարի թաղում լրագրողներին ծեծում էին, վերցնում են նրանց աշխատանքային գործիքները, ջնջում նրանց արած կադրերը, ինքը լուր էր, երևի արդեն ապագա գրքի մասին էր մտմտում։ Ինքը արտադրության նախարար էր, երբ 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին ոստիկանները արգելում էին լրագրողներին նկարահանել ընտրակաշառք բաժանելու փաստերը։ Ինքը ԱԺ փոխխոսնակ էր, երբ 2018 թվականի ապրիլին իշխանական հերոսակները եւ ոստիկանները ծեծում էին լրագրողներին եւ զբաղված էր գիրք էր գրում։ Այնպես որ լավ է անում գիրք է գրում, բայց ոչ մեդիա իրավունքի մասին։ Շատ ավելի հետաքրքիր կլիներ, եթե վերնագիրը լիներ ինչպես պաշտպանել օլիգարխիայի շահերը։ Այս դեպքում կարող էր անգամ բեսթսելեր դառնալ։ Ահա այսքանը այսօրվա եթերի համար, հուսով եմ, որ մենք կարձանագրենք սրանք միայն լավ նորություններ եւ չեն լինի այլևս դժբախտ պատահարներ Հայաստանում սահմաններում բոլորը ապահով կլինեն, թշնամու ոտնձգություններից հեռու, Հայաստանի ներքին քաղաքական իրավիճակում վերջապես բարոյականություն ու սերը կզարթներ մարդկանց սրտերի մեջ եւ կթողեն հանգիստ այս ժողովրդին ու միասնական լուծումներ կտային խնդիրներին, որ ծառացել է ազգի առաջ, հուսով ենք, երազում ենք, աղոթում ենք եւ ահա տեսնենք, թե ինչ բանով դա կիրականանա եւ ինչքանով է այն իրականանալի։ Իսկ դու իմասկ համբերությամբ զինվիր, հավատա ամենալավին, դավանիր ամենալավ բաները եւ դու կտեսնես դրանք։ Շնորհակալություն, որ նայում եք, հաջողություն ձեզ։